Երբև առնչ վել եք կորուպցիայի հետ։ Ոչ։ Այո։ Իմ կարծիքով ցանկացած մարդը ամեն օր կորուպցիա հետ առնչվում է, ճիշտ ասած, թե ինչ բնույթի, ինչ ու ինչ աստիճանի է կրում, ես դա չեմ կարող ասել, բայց առնչվում է։ Չէ, անձամբ չէ։ Անձամբ չեմ առնչվել, ոչ չեմ առնչվել։ Այդպիսի դեպքեր լինում են, այո։ Ըստ ձեզ, ինչու են մարդիկ ընտրում կորուպցիայի ճանապարհը։ Արագ, դինամիկ, հասանելի է այդպես։ Դա հիվանդակին երևույթ է։ Գալիս է մեծամտության հետևանքով մեկի այս շահի հետևից գնալ է։ Այդ մարդկանց շատ դեպքերում միջավայրն է դրդում գնալ դրան։ Մարդը ինքը միջավայրի ծնունդ է եւ միջավայրով է, ինքը շատ դեպքերում իրանց մտածողությունը, կեցությունը ձևավորում է նաեւ իրանց գիտակցությունը։ Ուղղակի մեր հայկական միջավայրը ստեղծել է այնպիսի մի մտածողություն, երբ դա շատ դեպքերում շատ մարդկանց մոտ դա նորմալ է համարվում։ Նույնիսկ եթե նրանք փորձեն դա չառաջարկեն, նույնիսկ եթե դու իրանց մերժում ես, իրանց մոտ դա մի քիչ տարօրինակ է թվում, թե ոնց կարելի է նման բանից հրաժարվել։ Միգուցե հարստանալու այդ հակումը ուզում են ամեն ինչ պատրաստի լինի, ամեն ինչ ավելի արագ ստացվի։ Ինձ թվում է բոլոր տեղերում է կոռուպցիան անխուսափելի է, որովհետև իրենց հարցեր օրինական ճանապարհով չեն կարողանում լուծել, մտածում են, որ զարդուղի ճանապարհներով կաշարկտալով կարող են իրենց խնդիրները լուծել։ Ինչպես կարելի է նվազեցնել կոռուպցիան մեր երկրում։ Կոռուպցիայի դեմ պայքարը պետք է արվի նախ առաջին հերթին երկրի ամենաբարձրաստիճան ղեկավարությունը, հենց նախագահից սկսած պետք է պայքարեն կոռուպցիայի դեմ։ Իրանք պետք է կոռուպցիոներ չլինեն, խնդիրը սա է։ Իսկ կոռուպցիայի դեմ պետք է լինի լրիվ անկախ մարմին, որը կարողանա պայքարի կոռուպցիայի դեմ։ Մենք բոլորս պետք է պայքարենք, բայց եթե կոռումպացված իշխանություն ունես, ես իմ կարծիքով դա շատ դժվար է։ Եթե անկեղծ գաղափար չունեմ, իրավաբանական դաշտ հարավիրով ամեն ինչը կարգավոր է։ Նախ ցանկացած մարդ պետք է գիտակցի, որ դրա դեմ պետք է պայքարի, եւ առաջին հերթին ինքը իր վրա պատասխանատվություն վերցնի, որպեսզի այսպես ասած պայքարի կոռուպցիայի դեմ ոչ թե 1 կամ 10%-ով, այլ ընդհանրապես այդ համատարած բնույթ պետք է ունենա։ Դե, չգիտեմ, ինչպես պիտի պայքարենք, բայց հիմնականում պիտի երիտասարդությունը հիմնականում պիտի մեծ ձերը խաղա։ Երիտասարդները պետք է շահագրգռված լինեն այդ հարցում, որպեսզի կոռուպցիան չլինի։ Կոռուպցիան, կարծում եմ, պետք է նվազեցնել ոչ միայն վերևից, այլ պետք է նվազեցնել ներքևից։ Այսինքն ժողովրդի մեջ, քաղաքացիների մեջ պետք է նրանց քաղաքացիական գիտակցությունը այնպես բարձրացնել, որ նրանք հասկանան, որ եթե միահամուր ուժերով ոչ մեկ կաշառք չտա, այդ ձևով կարող են պայքարել։ Արդյոք դուք կընդունեիք ձեր զբաղեցրած դիրքով պայմանավորված հյուրասիրություն կամ նվեր։ Կարծում եմ, այո։ Ոչ։ Ոչ, ես ոչ կտամ, ոչ է կվերցնեմ հաստատ։ Երևի չեմ ընդունի։ Գիտեք, լավությունը, եթե դու պաշտոնյա ես, դու ոչ մի լավություն չպետք է ընդունես, դու պետք է առաջնորդվես միայն քո ծառայողական պարտականություններով, պաշտոնյական պարտականություններով։ Արդյոք կոռուպցիան կարելի է երբևէ արդարացնել։ Չէ, երբևէ չարդարացում չունի, որովհետև ինձ համար կոռուպցիան ավելի գլոբալ եւ լուրջ դեր է կատարում, քան ստանդարտ նվերներ ընդունելը։ Կոռուպցիան, կարծում եմ, ավելի շատ քաղաքականության մեջ պետք է հանդուրժել։ Ոչ, դա նեգատիվ երևույթ է, ինչը խփում է ժողովրդի գրպանը։ Ոչ մի դեպքում։ Որևէ։ Ոչ։ Կարծում եմ, որ ոչ, ինչքան էլ կարող են լինել որոշակի արդարացումներ, բայց կոռուպցիան ինքը արդարացում չունի։ Ոչ մի կերպ չի արդարացվում, որովհետև կոռուպցիան մեր ամեն ինչի քանդելու հիմքն է, մեր երկրի, մեր պետության, մեր բարոյականության, մեր ամեն ինչի։ Դա մեզ ուղղակի հասցրել է այսօրին, որ ինչ որ կանք, հենց այդ կոռուպցիան է հասցրել։